Պաշտպանության բանակի զորամասերի բժշկական կետերի պատասխանատունները օրերս ներգրավել էին հրամանատարական հավաք դասընթացներում, որոնք նպատակ ունեին մասնագիտական ու մարտավարամասնագիտական բնույթի պարապմունքների միջոցով վերջիններիս մոտ ամրապնդել մարտական ու առօրյա ծառայության պայմաններում ճշգրիտ գործելու գիտելիքները, բարձրացնել ղեկավար փաստաթղթերի վարման իմացությունները, կատարելագործել զորամասերում պարբերաբար իրականացող բուժկան խարգելիչ, հակահամաճարակային և ախտորոշիչ միջոցառումների անցկացման մակարդակը, հաշվի առնելով հանգամանքը, որ բուժկետը հանդիսանում է անձնակազմի բուժ սպասարկման կարևորագույն օղակներից մեկը, ոլորտի պատասխանատուների համար նշված օղակի բուժ անձնակազմի պատրաստության շարունակական զարգացումը հանդիսանում է առաջնահերթ նպատակներից մեկը։ Վերհանվում են առկա խնդիրները, փորձում ենք հավաքների ընթացքում տալ լուծում, տրվում են մասնագիտական դասընթացներ նեղ մասնագետների բժիշկների կողմից։ Նշենք, որ հավաքի մասնակիցները վերջում հանձնել են ստուգարկներ և վերադասի կողմից ստացել հետագա ծառայության առնչվող հանձնարարականներ։